Ֆակտոր TV-ն ուսումնասիրել է նաև հասանելի մյուս գործերը, որոնք վերաբերում են լրտեսությանը։ Դրանցից և ոչ մեկում նշված չէ, թե որ երկրների օտարերկրյա հատուկ ծառայություններն են գործել ընդդեմ Հայաստանի։ Իոաննիսյանը ընդգծում է, քաղաքական վերնախավն էլ է խուսափում ուղիղ գնահատականներից։ Ինձ պետք չի կաթողիկոս, որ ենթարկվի ինձ, ինձ պետք է կաթողիկոս, որ չի ենթարկվի օտարերկրյա հատուկ ծառայության ավագ լեյտենանտի։ Որ երկրի ավագ լեյտենանտի։ Բոլորս հասկանում ենք ում մասին է խոսքը, բայց իշխանությունները դա չեն ասում։ Ես էական խնդիր է, որ իշխանությունները դա չեն ասում, այն կոնտեքստում, որ դա հանգեցնում է նրան, որ երբեմն որ իրանք չեն ասում նաև, թե որն է մոտիվացիան Հայաստան դեմ հիբրիդային հարձակումներ իրականացնելու, որտեղ չես կարող ասել, թե որն է հիբրիդային հարձակումների մոտիվացիան, չասելով, թե ով է այն իրականացնում։ Իոաննիսյանի կարծիքով Ռուսաստանի անունը տալ չեն ուզում, որպեսզի երկկողմ հարաբերություններում խնդիրները չխորանան, իսկ Հայաստանի իշխանությունների կողմից հակազդումն ավելի շատ քաղաքական դաշտում է։